De présenter au monde entier leur message. Aujourd'hui, j'ai un message pour le monde entier. D'abord, je remercie aux gens, au gouvernement, qui y sont fait appel aux Turquie et aux terroristes d'Aliyev de s'écarter ces salmas de l'Arménie et de Stepanakert. Դեին սիրելի ընկերներ, փորձեցինք հիմա ձեզ ցույց տալ Փարիզի մոբիլիզացիան, որը բացառիկ է, որովհետև բոլորը ոտք են կանգնած այստեղ, ինչպես ձեր հետ։ Իմ կողմից ևս ուզում եմ մաղթեմ մեր հայրենակիցներին ուժեղ կամք, դուխով, և հաղթելու ենք, և անպայման հաղթելու ենք, և հավատացած եղեք, բոլորս կանգնելու ենք ձեր կողքին։ Եթե պետք լինի, մենք բոլորս գալու ենք Երևան, բոլորով գնալու ենք Արցախ և հաղթելու ենք, հաղթելու ենք, հավատացեք, հաղթելու ենք։ Ես ավելին ասեմ, նույնիսկ մենք արդեն հաղթել ենք, որովհետև այդ դուխը, որ ունենք մենք, ես ձեզ կարող եմ ասել, որ նույնիսկ այստեղ Ֆրանսիայում մարդիկ ապշած են, զարմացած են, որ խոսում ենք ֆրանսիացի պատգամավորի հետ, որը ինչ խոսք հայասեր և մեզ շատ լավ ճանաչում է, նա ապշած էր։ Ասում եմ, ինչպիսի քաջություն ունեք դուք, պայքարում եք, եթե պիտի պայքարենք, եթե պիտի հաղթենք։ Ուրեմն ձեզ ընդամենը ասում եմ, պինդ կացեք, լավ եղեք, ուժեղ եղեք, մենք ձեզ հետ ենք, և նորից մեկ անգամ ևս հաղթելու ենք։ Տղեկ ջան, պինդ կացեք ու չպակասեք, մենք ձեզ բոլորից շատ սիրում ենք, և մաղթում ենք շուտապույտ հաղթանակ, հաղթանակ, միայն հաղթանակ։